Ապրիլի 2-ի ընտրությունների մասնակցելու եք։ Սկսենք նրանից, որ օկուպացված երկրում, ինչպեսին Հայաստանն է, ոչ մի ընտրություն լինել չի կարող, եւ սրտի խորքում բոլորը դա հասկանում են։ Ոչ մի բան այստեղ պատահական չի, անգամ օրը, որը ընտրվեց, թեև բարձրաձայնվում էր, խոսում էր, որ սա սրբապղծությունը 104 երիտասարդ կյանքի մի տարի լրացավ, ինչ մենք կորցրեցինք զինվորներին, եւ այդ օրը 365 թե 66 օրերից ընտրել այդ մի օրը հերթական կրկես սարքելու համար, սա երկրի սրբապղծություն է, եւ դա էլ պատահական չէ, որովհետեւ դա եւս մեկ անգամ գալիս է ապացուցելու, ինչպես են մեզ վերաբերվում Հայաստանի իրական տերերը։ Երևի համեմատելի է միայն Հուդայի 30 արծաթի հետ։ Մարդիկ բաժանում են, ստացվում է, որ 5000 թե 10000 տարեկան բաժանումով կամ քանի տարի են իրենք պատրաստվում վայելել, դա 10-12 դրամ է օրեկան։ Ահա ինչ գնով են գնահատում մեր ժողովրդին, մեր ազգը, մեր պետականությունը։ Ես արդար ընտրությունների կողմնակիցը, աշխարհախնդիր սիրում եմ իմ ազգին, իմ սրտի ձայնը կտամ նրան, ով որ իր ընտրական պլատֆորմը ներկայացնի ըստ պատճառի։ Ես ընտրություններին չեմ էլ մասնակցելու։ Ես չեմ լսել, չեմ հետաքրքրվում։ Ամեն մի քաղաքացի իր քաղաքացիական պարտքն ընտրություններին մասնակցել։ Այս ընտրությունները լրիվ կաշարկի վրա է։ Ով հիմա գյուղացիք լրիվ սոված են, 1000 դրամ էլ որ տան կվեկալեն, կասեն լավ, ձեզ պիտի ընտրենք։ Էտա բացի հանրապետականից բոլորին։ Ես սպասում եմ, որ հետո էլի կառաջարկեն, բայց առայժմ 10000 դրամ։ Իհարկե ոչ։ Կոնկրետ ես չունեմ տեխնացու, բոլոր դաշինքներում կուսակցություններում ունեմ մոտիկ մարդիկ։ Այնուամենայնիվ ես չեմ որ ցանկանում որևէ մեկին ընտրել, որովհետև ըստ նախնական ինչքան որ ես տեսել եմ, ծրագրերի մեջ բացակայումը ռուսական գաղութատիրության դեմ պայքար է, այսինքն ոչ մեկը չաս չի ասում, որ եթե կա իշխանության ազատելու է երկիրը այդ ծրկությունից։ Իսկ եթե իմ կարծիքով մարդ ուզում է որոշակի փոփոխություն իրականացնել, նախ եւ առաջ պետք է խոհանդես գա Ռուսաստանի դեմ։ Իսկ ինքնակառավարչ բաժանելու մասին դու էլ լսել ես, շրջապատում խոսում են այդ մասին։ Շատ ինձ ժամանակի շատ հաճելի եւ մտերիմ ընկերներ զբաղված են հենց այդ գործով։ Այսինքն որքան գումար են առաջարկում։ Չգիտեմ, այդքան դեն չեմ խորացել, չեմ հետաքրքրվել, մենակ գիտեմ հերակակարգով որ զբաղվում են, առաջարկում են։ Քեզ առաջարկ եղել է կամ ձեր ընտանիքին։ Կոնկրետ ինձ առաջարկ եղել է աշխատել հանրապետականների համար, որըս հարցելուցելու համար։ Գիտեք ինչ, ապրիլի 2-ը շատ սխալ ընտրված օր է, որովհետև ապրիլի 2-ը մեր երեխաների, կարելի ասած, մենք դա պետք է սրբությամբ պահենք այդ օրը որպես մեր երեխաների ողբի օր, ոչ թե ընտրությունների օր։ Իսկ այս տականքները ուզում են օր առաջ պատգամավորի աթոռի վրա նստեն, չի կարելի։ Ամեն դեպքում կոչ եմ անում, ով կգնա ընտրության, գնան եւ լուծարեն ընտրությունները, չընտրեն։ Էդ եմ ասում։ Իսկ կաշեք ստանալու մասին դուր եք, բաժանելու մասին դուր եք լսել եք։ Առանց կաշառք էս 25 տարում դուք լսել եք նման բան։ Իհարկե լսել եմ, իհարկե լսել եմ։ Նույնիսկ առաջարկել են։ Տեսեք ինչքան են առաջարկել, եթե գա։ 10000 էլ կա, 20000 էլ կա։ Սա բաժանել 3-ի կողմ, 2-ի բոլորով միացեք ընտրեք։ Անդեմ հանրապետական թալանչների կոռուպցիայի դեմ։ Վերջ։